Ռաժու Մարիամ աղոտքի ᱨաժու կայ։ Բարև ձեզ, ցերինես։ Այսօրվա ավետարանական հատվածը, այս Կիրակնորիա հատվածը անվանման հետ համահունջ է, որովհետև այսօր երկրորդ ծաղկազարդն է, որ եկեգեցին, հայ եկեգեցին տոնումը մեծ դարcial հիշեցնելով Իսուսի մուտքը Երուսաղեմ կամ սկիզբը ጢրոջ երկրային կյանքի ավակ շապաթվա կամ ամենակարևոր իրադարձությունների շապաթվա որոնց լրումը եղավ ጢրոջ հրաշափառ հարությունը Երուսաղեմ մուտքն է որ ազդարարեց ጢրոջ ճարչարանած շապաթը որը բսակվեց նրա վերջնական հաղթանակով հատված ավետարանական կարդամ ուրեմն Ուանեսի Աբետանի 12-րդ գլխի -23 12-ից 23-րդ համարներն է։ Հաջորդ օրը Ժողովրդի բազմությունը, որ զատկի տոնին էր եկել, լսելով թե Հիսուսը Երուսաղեմ է գալիս, արմավինիների ճուղեր վերցրեց եւ Հիսուսին ընդառաջ ելավ աղաղակելով. «Օվ սաննա, օրնյալինեսդու, որ, որ գալիս ես Տիրոջ անունով, օվ Թագավոր Իսրայելի»։ Եւ Հիսուսը մի աճ գտնելով նստեց նրա վրա, ինչպես որ գրված է։ Mi vaqhetsir, ov dustratsioni, aha kotha kavura galise, nstats mi eshi kuraki vora. Yev nra ashaketnern usskzbum ais ch' haskatsan, bat yerp Isus'a pharavorvets, ayn jamana khishetsin vor aid nra massin yergrvats. Yev irenk aideyn arel nran. Isk zhogovurt' vor nra het' er vkayum er vor Ghazaros'in hents gerezmanits' kanchet, u nran merrelnerits' harutyun tvevets. Եվ դրա համար էլ նրան ընթարած ելավ Ժողովուրդը, որովհետև լսել էին, որ այդ նշաններներ արել։ Իսկ փարիսեցիները միմյանց մի ասում էին. «Տեսնում եք, որ ոչ մի օկուտ չեք ստանում։ Ահա վասիկ ամբողջ աշխարը նրա հետևից գնաց»։ Երուսաղեմ բարձրացածներից ոմանք հետանոստներ էին, որոնք տոնին եկել էին երկրպագություն անելու։ Նրանք մոտեցան Փիլիպոսին, որ, որ Գալիլիայի Բեցայդա քաղաքից էր։ <a>աղաչում էին նրան ու ասում. Տեր, ուզում ենք Հիսուսին տեսնել։ Փիլիպոսը եկավ ու Անդրեասին ասաց. Անդրեասը եւ Փիլիպոսը Հիսուսին ասացին։ Եւ Հիսուսը նրանց պատասխանեց ասելով. Հասավ ժամը, որ փարаվորվի մարդու որթին։ Փարքես դեր աստված մեը։ Այսօր որպես երկրորդ ցաղկազարդ, জেরուշալահրությունը կուզեն հրավիրել ոչ թե այս պատմության բոլոր մանրամասների վրա այլ, այլ հետեւյալ կետերի վրա այն որ Հիսուս ուրեմն մտնում է Երուսաղեմ ամենախոնար եւ ամենահամեստ տեսքով աշի կուրակի վրա հեծած ինչպես որ մարկարեությունները Զաքարիայի մարկարեութիունը այս մասին ուրեմն գրու, գրում է նաեւ ծննդոց գրքում ունենք այս մասին շատ գեղեցիկ մի որը մեն Մարկարիություն Հակոբի շուրթերով այս էշը կամ ավանակը ի սկզբանե օգտագործվում էր արքաների թակավորների կողմից հետո հավանաբար արդեն Դավիթ թակավորի ժամանակաշրջանում փոխարինվում է Ձիով այսինքն հեթիալի կերպարը որպես այսպես իշխանավորի կերպար, ձիավորի կերպարը ավելի ուշ է որ զարգանում է ի սկզբանե ավանակը եղել է արքաների արքայական եւ մարգարեական իշխանության խորհրդանიშ եւ իր տեսքը արդեն իսկ ավանակի մի տեսակ այսպես խոնարհության մասին հուշում է անում խոնարհություն բայց եւ միաժամանակ համառ խոնարհություն եւ Հիսուս մտավ այսպիսի խոնարհ տեսքով ինչպես որ դեռcial հիշում ենք Եսայո մարգարեության 53-րդ գլխից ասում է նրա տեսքը ավելի անարգ էր քան մարդկանց բոլոր worthinerին Եվ այսպեսի անարգ տեսքով մտավ, որ երևի թե սկզբից չհասկացան ոչ Երուսաղեմի բնակիչները, եւ ոչ էլ նրա ուղեկիցները, բայց ասում է, երբ որ Հիսուս փարаվորվեց, այն ժամանակ իհացեցին, որ այդ նրա մասին երգրված։ Դա ցկիր է, որ Հովանեսը փարаվորման մասին է այստեղի շատակում, որ փարаվորումից հետո, այսինքն նրա զոհաբերությունից խաչելությունից հետո է որ աշակերտները սա հիշեցին որ մարկարեության խոսքը ավանակի վրա նստած ጢրոջ օթիալի ուրեմն մասին քրիստոսի մասներ բայց ինչու հենց փառավորումը այսինքն ինչու չարչարանքը եւ զոհաբերությունը սա հիշեցրեց աշակերտերին հա իսկ ժողովուրդը որ նրա հետ էր վկայում էր որ ղազարոսին հենց գերեզմանից կանչեց ու նրան մերելներից հարություն տվեց այստեղ դարձյալ ուրեմն այս համառը մեզ հոշում է մտածելու տիրոչ իսպար սիրո եւ զոհաբերութիան ինքն իրեն զոհաբերելու մասին ինչպես ինքն է ասում չկա ավելի մեծ ցեր քան երբ որ մեկը իր կյանքը տա իր բարեկամի համար դարձյալ հովանեսիอา վետերան ու մենք կարտում ինչպես որ ինքը իր կյանքը տվեց հազարոսին փրկելու համար կյանքը վտանգեց բայց վերջնականապես դիտի տար ամբողջ աշխարհի փրկության համար մի քանի օր անց դարcial խաչելության մասին է որ այստեղ մտածել է տալիս այս համարը աշակերտները հետո հասկացան ծուրփոխով զորացած արդեն հասկացան որ իրական փառքը փառավորումը որը որ ուզում էր Հիսուս ցույց տալ Երուսաղեմացներին արխայական փառքը լինում է միայն ճարճրանքների ճանապարհով անցնելով այսինքն ճշմարիտ առաջնորդը ինքնազոհաբերվող անձն է ասماեսեմ քաչովիը որ իր կյանքն եմ տալիս իմ խոնարվելով է որ arachnort-ը կարողանում է բարձրացնել իր Ա, իրեն հնազանդ ողներին կամ իր ժողովրդին, իր հոգևոր հոտին։ Ինքնին խոնարեցնելով ծառայի կերպարանք առնելով է, որ կարող է ճշմարիտ arachnort-ը եւ հովիվը բարձրացնել իր merzavorin, իր բարեկամին, իր ներերոջը, ում որ սիրում է, ինչպես որ ազարոսին սիրում է եւ իր կյանքը վտանգելով նրան դուրս բերեց խավարից եւ գբի միջից կավի եւ ցեխի միջից մահվան գերությունից ուրեմն միայն ճարչարանքը եւ զոհաբերությունն է որ ապահովում է արխայի կամ տիրոջ օթյալի համար ճշմարիտ փարգ դրամարը կոչում փարավորման ժամ տիրոջ խաչելության ժամը եւ ասում է հենց այս պատճառով որ լսեցին օ, Երուսաղեմացները, որ Ղազարոսին հենց գերեզմանից կանչեց ու մեռելներին հարություն տվեց, ասում է դրա համար նրան ընդառաջ ելավ ժողովուրդը, որովհետև լսել էին այդ մասին։ Որը մենք ցائر որ ı think այս, այս լուրը Ղազարոսի հարության լուրն էր, որ ըստեյության տiroջ շուրջ հավաքեց այն Երուսաղեմացներին, ովքեր որ հավատացին նրան, այն նշաններին, որ ինքը արեց։ Եվ ոչ թե հասպետական, այսպես արտակինով Երուսաղեմ մտնելը քաղաքական իշխանավորի կամ զինվորականի տեսքով մտնելը Երուսաղեմ, այլ ո նախնարտ տեսքով մտնելը եւ նախապես ազարոսին Բեթանիայում կյանքի վերադառնելու փաստներ, որ իր շուրջ համախմբվեց Երուսաղեմացիներին։ Ովքեր սակայն հետո չկանգնեցին նրա կողքին, երբ որ Փարիսեացները պահանջեցին նրան խաչը հանել։ Եվ միգուցե հենց նրանցից էին, որ պահանջում էին ጢրոջը խաչը հանել։ Սա արդեն ուրիշ ուրեմն խորհրդածության թեմա է։ Մեզ համար այստեղ կարևորը ጢրոջ փարավորման այս փաստի եկեյության մասին մտածելն է։ Տեսեք, ասում է, նույնիսկ փարիսեացները միմյանց մի ասում էին. տեսնու՞մ եք, որ ոչ մի օգուտ չեք ստանում։ Ահա ասի կամ ողջ աշխարը նրա հետևից գնաց։ Եվ այս խոսքերի բացատրությունը գαλλিসে միուս համարի մեջ ասում է Երուսաղեմը, Երուսաղեմը բարձրացածներից ոմանք հեթանոսներ էին։ Իսկ այն ոչ միայն Իսրայելը, այլև ամբողջ աշխարը սկսեց գալ եւ ուրեմն ըմ հետաքրքրվել Հիսուսով, Տիրոջ օծյալով, ասում է, նրանք մոտեցան Փիլիպոսին այս հեթանոսները, որ հավանաբար հույներ էին, ինչպես որ Բենեդիկտոս քահանայը մերս բացատրում է մեկնաբանում է մոտեցան Փիլիպոսին, որ Գալիլեայի Բեցայդա քաղաքից էր եւ այսին առավել իրենց մոտ ծագումով աղաչում էին նրան եւ ասում. «Տեր, ուզում ենք Հիսուսին տեսնել»։ Եվ Հիսուս այստեղ ասում է. Փիլիպոսն եկավ Անդրեասին, ասաց. Անդրեասն է, եւ Փիլիպոսն է Հիսուսին ասացին, եւ Հիսուս է, եկավ, ասաց. «Հասավ ժամը, որ փարаվորվի մարդու որթուն»։ Երբឫս սիմացա, որ նույնիսկ հեթանոսները ուզում են տեսնել իրեն, այսինքն եկավ այն պահը կուլմինացիան իր զոհաբերության եւ ճարչարանքների, երբ որ ինքը պիտի խաչը բարձրացվես, մարդու որթին պիտի խաչը բարձրացվեր բոլորին իտես եւ բոլորի համար։ Եկան նաեւ հեթանոսները եւ ամբողջ այս պատկերը լրացավ ամբողջ աշխարը կարծես ակնկալում է սпасումը իր զոհաբերությանը որինքը պիտի կատարեր եւ կատարեց բոլորի փողը եւ բոլորի համար ամեն